Ազգային գույներ հաղորդաշարի հյուրն այսօր իրավաբան Երևանի Պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի դասախոս Ռուբինա Պետրոսյանն է։ Բարև ձեզ Ռուբինա, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ Անուշ ջան, շնորհակալ եմ հրավերի համար, շատ հաճելի է գտնվել այսօր ձեր տաղավարում։ Շնորհակալ եմ։ Սկսենք մեր ավանդական հարցից, արմատներով որտեղից եք։ Իրականում, երբ որ հաղորդմանը գալուց առաջ ձեր նախորդող մի քանի հաղորդումներ էին նայում, այս հարցը որպես իդենտիֆիկացնող հաղորդման այցեքարտ հանդիսացող հարց անձրազդացավ ինձ համար։ Արմատներով Գառնիից եմ, ծնվել եւ մեծացել եմ մտավորականների ընտանիքում։ Եթե գնանք դեպի ավելի խոր արմատներ, ապա պետք է ասեմ, որ մեր պապերը Գառնի են եկել 1828 թվականի ռուս-պարսկական պատերազմից հետո եւ միևնույն ժամանակ ուզում եմ նշել, որ թերևս մարդուն կարելի է ճանաչել նաեւ այն հանգամանքով, թե նա ինչպես է վերաբերվում իր արմատներին։ Պարտորեն պետք է նշեմ, որ մեր նախապապը ազգային ազատագրական պայքարի նշանավոր գործիչ խմբապետ Մարտիրոս Աբրահամյանն է, ով պատմության մեջ առավել հայտնի է Բաշկառնեցի Մարտիրոս անվամբ։ Նա Գյորգևյան խաչի շքանշանակիր ասպետ է, պատանի տարիքից անզորած կերպով նետվում է ազգային ազատագրական պայքարի հորձանուտը, դառնալով այդ ազգային ազատամարտի հերոսական եւ առանձին դեպքերում ողբերգական ցավոք դրվագներից շատերի անմիջական մասնակիցն ու ականատեսը, պատմության առանձին էջերի հերոսական կերտողներից մեկը։ Նա իր հեղափոխական ճանապարհը սկսել է 20-րդ դարասկզբին 1904 թվականի Մոսոնզորի պատժիչ արշավանքին մասնակցությամբ, այնուհետև 1905-6 թվականներին իզնակից ընկերների հետ հայ-թուրքաթաթարական մախումների ժամանակ կարողանում է ձախողել արևելահայերի ծրագրված ցեղասպանությունը, սակայն պետք է նշել, որ նրա դերը հատկապես բացառիկ էր Փետրվարյան ապստամբությունը կազմակերպելու եւ առաջնորդելու գործում, նրան հաջողվում է Կոտայքի եւ Գառնի ապստամբուժերի միջոցով իր առաջնորդությամբ մտնել Երևան եւ բոլշևիկյան հեղկոմի լծից ազատագրել Երևանը եւ Չեկայի եւ քաղաքային բանտերից ազատագրել հարյուրավոր ձերբակալվածների, որոնց թվում լինում են Նիկոլ Աղբալյան, Լևոն Շանթ, Համո Հանջանյան, Հովհաննես Քաջազնունի։ Այսպիսի արմատներ ունենալը իրականում շատ պարտավորեցնող է, մշտապես պետության հայրենիքի նկատմամբ պատասխանատվության զգացումը արթուն է պահում շատ, իսկ այսօր առավել քան երբևէ մեր արմատներին հավատարմությունը ավելի կենսական է դարձել եւ նշաձողը, շարժիչ ուժը պետք է գտնել հենց այդ արմատներում։ Եվ այդ արմատները հերոսական են, արժանապատիվ։ Ուզում եմ նաև նշել, որ 2016 թվականին լույս տեսավ խմբապետ Մարտիրոսի «Իմ հիշելի հուշերը» հուշագրությունը, որը պատմաբանների կողմից շատ բարձր գնահատվեց, որպես տվյալ ժամանակաշրջանի մասին պատմող սկզբնաղբյուրի նշանակություն ունեցող հուշագրություն։ Շատ բարի։ Դուք ինքներդ էլ հասարակական ակտիվություն եք ապահովում, վերջին ամիսներին առավել նկատելի է։ Հաճախ եք անդրադառնում օրակարգային խնդիրներին եւ որպես իրավաբան տալիս եք մասնագիտական գնահատականներ։ Ինչ եք կարծում, ընդհանուր առմամբ անտարբերություն կա թե չկա։ Գիտեք Անուշ ջան, թերևս անտարբերությունից անդին կործանումն է, պիտի առերեսվել ճշմարտության հետ, ճիշտ եք նկատել, հասարակական ակտիվությունը առավելապես դրսևորվել է 6-7 ամիսներին վերջին, երբ մեր հայրենիքը գտնվում է բավականին բարդ մի շրջափուլում, ապրում իր պատմության թերևս ամենից ծանր ժամանակաշրջաններից մեկը, եւ այս ժամանակահատվածում դրսևորել անտարբերություն, կարծում եմ մեծագույն մեղք է, եւ թերևս ինձ համար դա հնարավոր չէր։ Եվ իրավիճակային խնդիրները ստիպում են մտածել դրանց լուծումների մասին, խիզախություն, համարձակություն պիտի ունենալ դրանք բարձրաձայնել։ Եվ որ ամենից կարևորն է, պետք է բարձրաձայնել այդ խնդիրների բովանդակային կողմը։ Շատ հաճախ թիրախավորվում է խնդրի 3-րդ, 4-րդ կողմը, իսկ բովանդակությունը թողնվում է լուսանցքից դուրս։ Պիտի կարողանալ պատասխանատվություն ստանձնել բարձրաձայնելու խնդիրները, փորձել հնարավորությունների սահմանում լուծման հնարավոր ուղիներ մատնանշել։ Առաջին անդրադարձը հրապարակայնորեն եղել է 44-օրյա պատերազմից հետո երկրի սոցիալական ոլորտում տիրող իրավիճակին։ Չէր կարելի չանդրադառնալ սրան, որովհետև Ադրբեջանի կողմից սեպտեմբերի 27-ին սանձազերծված պատերազմից հետո մեր հազարավոր հայրենակիցներ Արցախից եկան մայր հայրենիք։ Եվ այս օրերին հայ ժողովուրդը կրկին ցույց տվեց իր բացառիկ հատկությունը, մշտապես կարեկից եւ աջակից լինել իր հայրենակցին, մեկ բռունցք դառնալ, թոշակառուն իր թոշակը, նվազագույն աշխատավարձով աշխատողն իր աշխատավարձը, անշահախնդրորեն կիսում, առ այսօր իր հայրենակցին իր հարկի տակ ապաստան է տալիս, սակայն սա չէր նշանակում, որ սոցիալական պետության հայեցակարգը այնպիսի դինամիկ փոփոխության էր ենթարկվել,
որ պետությունը իր հիմնական գործառույթներից մեկի կատարումը պատվիրակել էր այլ սուբյեկտների։ Վստահորեն դա տեղի չէր ունեցել եւ սոցիալական պետության հայեցակարգը շարունակում էր եւ առ այսօր շարունակում է լինել սոցիալապես խոցելի խմբերին անհրաժեշտ օգնությունների օժանդակությունների տրամադրումը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունն էլ ազդարարում է, որ առաջին հոդվածում Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն է։ Իսկ դա ենթադրում է անհրաժեշտության դեպքում սոցիալական անհրաժեշտ խնդիրների լուծում, առնվազն դրանց հստակ ձևակերպում եւ գործնական լուծման հնարավոր ուղիների մատնանշում։ Իսկ այդ օրերին մենք ականատես ենք լինում իրավիճակի, որ կազմակերպություններն ու անհատներն էին իրենց վրա վերցրել այդ սոցիալական պետության պարտականությունը եւ լուռ ու մունջ, այսպես ասած, տանում էին։ Եվ Հայաստանի Հանրապետության օրենսդրական դաշտում մինչև պատերազմի ավարտը չհայտնվեց գեթ 1 իրավական ակտ, որը որ նախատեսում էր սոցիալական միջոցառում սոցիալապես խոցելի այդ խմբերի համար։ Բավականին հետո պատերազմից միայն 2020 թվականի նոյեմբերի 21-ին 18-20 էլ որոշման ընդունվամբ միանվագ դրամական աջակցություն որոշվեց հատկացնել Ադրբեջանի վերահսկողության տակ անցած համայնքներում հաշվառված մեր քաղաքացիներին։ Արդյոք այս եւ այլ կառավարության որոշումներ, որոնք բազմապիսի սոցիալական օժանդակությունների նախացում հատկացնել, չէր կարելի ընդունել ավելի վաղ։ Օրինակ Արցախահայերին հյուրընկալած ընտանիքներին տրամադրվող օժանդակությունները եւ այս եւ այլ խնդիրների անդրադարձը, հիմա չանդրադառնամ մյուս հարցերին, որոնց որ անդրադարձել եմ ընթացքում եւ շարունակում եմ անդրադառնալ, կարծում եմ պետք է նպատակային լինի եւ առանձին դեպքերում գուցե լուծման հնարավոր ուղիների մատնանշմանը եւ որոնմանը եւ լուծումների գտնմանը նպաստի։ Ձեր Facebook-յան էջում մի այսպիսի գրառում էիք արել, ցիտում եմ. հայրը Շուշիում կռվող որդու հետ երեք խոսեց ու ասեց. «Քեզ սիրում եմ, բայց Շուշին ավելի շատ, Շուշին պիտի պահենք, Շուշին չի կարող ընկնել»։ Կանդրադառնաք այս գրառմանը։ Այս մեջբերման հիշեցմամբ իմ Facebook-յան էջից դուք էլ ինձ հիշեցրեցիք Չերչիլի ինքնակենսագրականից բավական ցավոտ տողեր, երբ ասում է պատերազմը, որ սովորաբար դաժան էր եւ շքեղ, դարձել էր դաժան եւ խղճուկ։ Էմոցիոնալ առումով ինձ համար շատ նուրբ ու շատ ծանր թեմայից պիտի խոսեմ։ Այս խոսքերը Արցախյան առաջին պատերազմի մասնակից, Շուշիի ազատագրման օպերացիայի անմիջական մասնակից հայրիկիս եւ 44-օրյա պատերազմի մասնակից եղբորս միջև տեղի ունեցած երկխոսությունից հատված էր։ Սա անձնապես շատ ծանր էր լսել իրականում այդ պահին մեզ համար, սակայն միևնույն ժամանակ անակնկալ չէր։ Ես գիտեմ, հայրս չի սիրում, երբ այս մասին խոսում ենք, համարելով, որ հայրենիքի վտանգման պահին յուրաքանչյուր անհատի պարտքն է անգամ իր կյանքը չխնայել եւ անհրաժեշտության դեպքում նաեւ այո զոհել հանուն հայրենիքի եւ երբեք չի բարձրաձայնում այս մասին։ Շատ ու շատ մարդիկ, անգամ երկար տարիներ ղեկավարությամբ աշխատած մարդիկ եղել են դեպքեր, երբ ինչ-որ մի հավաքի կամ առիթի ժամանակ անակնկալ կերպով իր կենսագրական ընթացվածին մասին իմացել են եւ անկեղծորեն հուզվել են, թե ոնց կարող է մարդ երբեք չխոսել այդ մասին, երբեք չշահարկել։ Սա այնպես որ մեզ համար անակնկալ չէր, սակայն այդուհանդերձ շատ ծանր էր լսելը։ Շուշիի անկումը համազգային եւ միևնույն ժամանակ իր հայրենիքը սիրող յուրաքանչյուր անհատի համար մեծագույն ողբերգություն է։ Սակայն այդուհանդերձ մենք պետք է կարողանանք հաղթահարել պարտվածի հոգեբանությունը, ուղղել մեր մեջքը եւ հաղթահարել նաեւ ցավոք մինչ այսօր մեր մեջ եղած տեղայնական մտածելակերպը։ Չի կարելի որևիցե բացասական դրսևորում դնել խոշորացույցի տակ եւ բացարձակ ճշմարտություն որպես ընդունել սյունեցու, արցախցու, երևանցու համար։ Տեղայնականությունը համազգային աղետի նոր դուռ կարող է բացել, տեղայնականությունը անհայրենիք մտածողության դրսևորում է, այն չի կարող բնորոշ լինել կազմակերպված ազգին։ Եվ Արցախի հանրապետությունը, Հայաստանի հանրապետությունը ամբողջ հայության, համայն հայության հայրենիքն է։ Եվ Լեոնիդ Ազգազյանի Արցախը Հայաստանը եւ վերջ այս շատ սեղ, սակայն դիպուկ բանաձևումով ամեն ինչ ասված է, սա համազգային հոգևոր բանաձևում է, իհարկե ոչ երբեք քաղաքական եւ դիվանագիտական, ով այս բանաձևումից դուրս է, գուցե իր համար նոր հայրենիք փնտրի, բայց թույլ տվեք ասել, որ չեմ կարծում այս բանաձևումից իրեն դուրս համարող մարդը կարող է առհասարակ հայրենիք ունենալ, գուցե ունենա ժամանակավոր հաշվառման հասցե, հայրենիք երբեք Չկա սյունեցի, չկա արցախցի, չկա երևանցի, կա հայազգ, որն ունի հերոսական անցյալ, հավաքական հիշողություն եւ ունենալու է հաղթական ապագա
Եվ հաղթում են նրանք, ովքեր ոչ թե երբեք չեն սայթաքում, այլ ամեն սայթակումից հետո կարողանում են ոտքի կանգնել։ Եվ բոլոր ժամանակներում, հիմա առավել քան երբևէ, մեզ պետք է ուղղակից լինի հավաքական կամքը։ Հայաստանում ինչպիսին է պատկերացնում ձեր ապագան, առավել եւս վերջին իրադարձություններից հետո, երբ արտագաղթի թեման օր-օրի սրվում է։ Ամբողջ գիտակցական կյանքում այս հարցը ինձ համար մեկ պատասխան է ունեցել։ Հայաստանից դուրս չեմ պատկերացնում իմ ապագան եւ տարբեր զրույցների ժամանակ հաճախ ընկերների հետ, երբ որ մտքեր են արտահայտում հայրենիքը լքելու առավել ապահով ճակերտների մեջ ինձ համար ապահով եւ անհոգ կյանք դրսում ունենալու մասին, շատ լավ գիտեմ, որ դա հանդիպելու է շատ սուր հակազդեցության։ Մեր հերոսների ոտնահետքերով կերտված պատմությունը, արյամբ կերտված հայրենիքը մեր սերունդի ոտնահետքերով չպիտի ավարտվի, իսկ պատմությունը ունի ոտնահետքեր։ Պատմությունը հաղթողներ են գրում, հայրենիքը լոկ աշխարհագրական տարածք չէ։ Հայրենիքը սուրբ հող է, որը որ ոչ ոքի չպետք է զիջես։ Հայրենիքը բառերով չեն սիրում։ Հայրենիքի նկատմամբ սերը եւ սերը առհասարակ որևիցե սուբյեկտի, օբյեկտի, երևույթի նկատմամբ առարկայացում է պահանջում։ Սերը փաստվում է, սիրո մասին վկայում են իրեղեն ապացույցները եւ փաստերը։ Մեր նորորյա հերոսները Հովհաննիսյան Ալբերտը, Նազարյան Աբգարը, Աշակյան Գևորգը, Հակոբյան Արթուրը, Մերաբյան Արենը եւ բոլոր մյուսները առանց մեզ հարցնելու իմաստավորել են մեր կյանքը եւ զոհելով իրենցը հանուն մեր այսօրվա ու հանուն մեր ապագայի։ Հետևաբար որևիցե դժվարություն չպետք է հայրենիքը լքելու հիմք դառնա։ Մարդ պետք է հաշտ լինի իր ճակատագրի հետ, եթե դու ծնվել ես այս հողում, հայ ես, ուրեմն բաժին հասած, քեզ բաժին հասած դժվարությունները պետք է պատվով ընդունես եւ որպես մարտահրավեր եւ հաղթահարես դրանք։ Մոնթեների, Նիկոլ Դումանների, Անդրանիկների, Դրոների սերունդներին պարտության զգացումը խորթ է, պարտվում են ի ծնե պարտվածները, որոնց միշտ ուղեկցում է ոգուսովը։ Որն է Հայաստանի Հանրապետության ապագայի հետ կապված ձեր տեսլականը։ Մեր սերնդի առջև այսօր մեկ գերխնդիր կա՝ ապրել, արարել ու անել առավելագույնը հենց մեր հայրենիքում։ Այսօր մենք ունենք այո խնդիրներ, դժվարին խնդիրներ, առաջին անվտանգությունն է, ռազմական, տնտեսական, սոցիալական, յուրաքանչյուրս մեր ոլորտում թող բարձրագոչ չհնչի ամենևին, պետք է կարողանանք մեր բաժին հասած պատասխանատվությունը հանձն առնել, առավելագույն ռեսուրսների ներդրմամբ անել առավելագույնը։ Պատմաճանաչողական դաստիարակություն պետք է սկսվի, հայրենիքի ամեն անկյունը յուրաքանչյուր հայ պետք է ճանաչի, հայրենիքի գիտակցումը շատ խորը արմատների վրա պետք է դրվի եւ այլևս երբեք հայ ժողովրդի ոգին, հայ ազգի ոգին չպետք է պարտվի դուխին, իրական Հայաստանը, Facebook-յան Հայաստանին։ Այս վերջին ամիսներին շատ հաճախ ինձ ասում էին՝ ջահել աղջիկ ես, ինչի՞դ է պետք, ինչու ես նյարդերդ քայքայում։ Ուղղակի մեջբերում եմ անում մարդկանցից հաճախ լսած խոսքերից, սկզբում պատասխանում էի, փորձում էի համոզել, վերջերս գիտեք էլ չեմ պատասխանում, որովհետև ընկերներս ես, այն մարդիկ, ովքեր չկոտրվեցին ամբողջ ընթացքում, չեն կոտրվել հիմա, Հայաստանում են տեսնում իրենց ապագան, հասկանում ենք մի բան, եթե անգամ մեկ մարդու հուսահատություն դու կարող ես փարատել, եթե մեկ մարդու դու կարող ես քո քայլով, քո արարքներով հետ պահել հայրենիքը լքելու գաղափարից, հայրենիքը լքելու մտքից, ուրեմն ոչինչ իզուր չէ։ Իսկ հաճախ շատ հաճելի նամակներ ենք ստանում, երբ ասում են անձնապես տեսնելով, որ դուք եք գտնվել այդ պատերազմի ամբողջ ընթացքում շատ վատ վիճակում, հետո ունեցել եք շատ դժվար էմոցիոնալ վիճակ, չեք հուսահատվել, մենք էլ չենք հուսահատվում։ Հետևաբար Հայաստանը ունի մեկ տեսլական, դա մեկ միացյալ հզոր հայրենիքն է, Շուշեցու եւ Հադրութեցու վերադարձը իր ծննդավայր, թունելի վերջում միշտ լույս կա, խավարին միշտ էլ հաջորդում է լույսը, եւ ես եւ կարծում եմ ոչ միայն ես, հայ ազգը վստահ է, որ մենք Ղազանչեցոց վանքում էլ ենք ման վառելու, հարսանիք լեռներում լինելու է, արևի խավարումը հնարավոր է, բայց գիշերվա հարատևումը երբեք։